Այս սերիալը նկարահանվել է աստվածաշնչյան պատմությունների և Հիսուս Քրիստոսի կյանքի հիման վրա։ Որոշ հերոսներ և իրադարձություններ ստեղծվել են դրամատիկական էֆեկտ ստանալու համար։ Հիսուս Ում տեղն ես քեզ դրել, որ ինձ հետ այդպիսի տոնով խոսես։ Մի՞թե դու Մեսիան ես։ Ոչ, ես նա չեմ։ Եղիա Մարգարեն։ Ոչ, Մարգարե։ ոչ, Ուրեմն ով ես դու։ ես անապատում կանչողի ձայնն եմ։ Ոչ Եղիան ես, ոչ Մարգարե։ Ուրեմն ինչու ես մկրտում։ Ես ձեզ ջրով եմ մկրտում որպես ապաշխարության նշան, բայց նա, ով գալու է ինձնից հետո, եւ ով ինձնից ավելի մեծ է լինելու, ինձնից ավելի հզոր։ Նա ձեզ կմկրտի Սուրբ Հոգով եւ կրակով։ Նրա ձեռքում կլինի հնձան, որով նա կառանձնացնի ցորենը որոմից։ Նա լավ ցորենը կառանձնացնի իր ամբարներում, իսկ որոմը կայնի անմար կրակի մեջ։ Բավական է։ Դա խելագարի խոսքեր են։ Գնացինք։ Դու գիտես Անտիպասն ինչ կասի, եթե իմանա, որ գնացել ես Հովհաննես Մկրտչի մոտ։ Նրան այդ մասին մի ասա եւ վերջ։ Մի փոքր իմ մասին մտածիր։ Ես Քուզան եմ, Երուսաղեմի դատախազը։ Իսկ նա կինը ինչ պարտավորություններ ունի։ Հերովդյան մեծ ազդեցություն ունի նրա վրա։ Ես մեղք չունեմ, որ նա իր եղբոր ձեռքից խլել է կնոջը։ Ինչ էիր սպասում, որ ժողովուրդը կլռեր, կձևացներ, որ ոչ մի բան չի տեսնում։ Հովհաննես Մկրտիչը չի ստում։ Բայց նա մարդկանց Հերովդեսի դեմ է տրամադրում։ Գիտես դա ինչով կավարտվի։ Ես անհանգստանում եմ իմ ընկերուհի Հուդիթի համար։ Մի խուսափիչ զրույցից։ Ես կարծում եմ նրա ամուսինը վատ է վերաբերվում նրան։ Լսիր, թևնոցս եմ կորցրել։ Հովհաննա, այն թևնոցը, որը ես Հռոմից էի բերել։ Այն ինձ այնքան էր դուր գալիս։ Երևի գետն է ընկել։ Ես դրա համար ամբողջ կարողություն եմ վճարել։ Ամբողջ կարողություն։ Հուսամ թևնոցս կգտնի նա, ում ավելի է պետք։ Ինձ այդպես մի նայր, Կայափա։ Ես արդեն ներողություն եմ խնդրել։ Դու խաբել ես ինձ, Հուդիթ։ Գիտես ինչու չկարողացար ինձ համար որդի ծնել։ Որովհետև դու մեղքի մեջ ապրող կին ես։ Մեղավոր, խաբեբա, անպտուղ, քո արգանդում կյանք չի ծնվի։ Ներիր ինձ, Կայափա։
Հանիր իմ հողաթափերը։ Ես կկանչեմ ծառային։ Ես ուզում եմ, որ դա դու անես։ Դու դա պետք է անես, եթե ուզում ես մաքրվել մեղքերից։ Ծառայի պարտականությունները պետք է կատարես։ Ես չեմ հրաժարվել քեզանից քո հոր պատճառով, բայց դու դրան արժանի ես։ Քո պատճառով ես ժառանգներ չունեմ։ Հեռացիր այստեղից։ Ես չեմ ուզում քո ձայնը լսել։ Եվ աղոթիր Աստծուն, որ նա քեզ ների։ Լևոնա! Լսում եմ ձեզ, պարոն։ Չեմ ուզում երկու անգամ կրկնել։ Ես քո տերն եմ, դու ինձ հասկացար։ Ես ուզում եմ իմանալ Հուդիթի ամեն քայլը։ Դու ինձ հաշիվ պետք է տաս։ Այո, պարոն։ Ջուր բեր եւ ոտքերս լվա։ Հետո ինձ գինի եւ ուտելիք բեր։ Ես պետք է հանգստանամ։ Հաց կցանկանաք, վարդապետ։ Կամ ձուկ։ Ոչ, շնորհակալ եմ։ Ես ապրելով անապատում սովորել եմ քչով բավարարվել։ Ինձ բավական են մորեխները եւ վայրի մեղրը։ Դուք կարող եք հացն ու ձուկը ուտել, դա մեղք չէ։ Վարդապետ, Խոսիր։ ինչպիսին է Մեսիան։ Այո։ Ինչպես եք նրան ճանաչելու։ Նա աշխարհի լույսն է։ Աստված նրան ինձ մոտ կբերի։ Երբ որ ժամանակը գա։ Մկրտիչը սովորական շարլատան է։ Այո, նա վտանգավոր է, որովհետև օգտվում է մարդկանց անգրագիտությունից։ Ժողովուրդը Մեսիային է ուզում։ Ժողովուրդը մեզ պետք է լսի։ Մենք օրենքներն ու պատվիրանները բոլորիս լավ գիտենք։ Բայց Հովանես Մկրտիչը վստահ է իր խոսքերում։ Դա հիմարություն է, Նիկոդեմեոս։
Մենք Մեսիային կճանաչենք այն ժամանակ, երբ որ մենք նրան տեսնենք։ Իհարկե, մենք, այլ ոչ թե ինչ-որ անապատի խելագարներ։ Դա նրանք են։ Կանգնեք։ Պետրոնի։ Զբաղվիր սրանցով։ Սա նա է։ Այս խղճուկը վերադարձել է։ Մա հռոմեացիներին։ Կատարիր այդ դատավճիռը։ Ինձնից հետո կգանա, ով ինձնից ավելի ուժեղ է, ում կոշիկների կապերն արձակելու արժանի չեմ ես։ Ես մկրտել եմ ձեզ ջրով, իսկ նա ձեզ կմկրտի Սուրբ Հոգով։ Առողջներին բժիշկ պետք չէ, այլ հիվանդներին։ Նա եկել է ոչ թե արդարներին, այլ մեղավորներին ապաշխարության կոչելու։ Նա կգա, որպեսզի մեզ փրկի հավերժական մահից։ Իսկ հռոմեացիներից նա նրանց կոչնչացնի։ Իհարկե, Մեսիան կգա, որ մենք հանգիստ ապրենք։ Ահա նա,